Պետք է մարդկանց ասել, թե ինչու են իրենք ցանկանում, ինչի համար են պայքարում։ Պայքարում են իրենց ունեցվածքի պաշտպանության համար, պայքարում են ռոբասերժական թալանի վերադարձի համար, պայքարում են Հայաստանը ուրիշ պետության ծայրագավառ դարձնելու եւ իրենք էլ ծայրագավառապետ դառնալու համար։ Ինչի համար են պայքարում։ Իրենք կամ իրանց հայրերը, իրենց զավակները, որ մի քանի պետության միաժամանակ մի քանի պետության քաղաքացիներ են։ Իրենք իրենց հայրենիքը ո՞րն է, որ երկրի նվիրական զավակներ են իրանք, երբ որ հիմա իրենք կուրծք են ծեծում հայրենիքը փրկելու համար։ Եւ բնականաբար որևէ ցայտնոտի կամ անհանգստության մասին խոսք չի կարող լինել, որովհետեւ այնուամենայնիվ պետք է հիշել, որ սա արդեն որերորդ շարժումն է, որը եկել եւ այսպես մեր առջեւով անցել եւ վախճանվել է։ Եւ սա եւ իրենց էլ սպասվում է իրենց վախճանը։ Եւ իրենք կարծում են, որ ի սկզբանե արդեն որպես շարժում մեռելածին են, որովհետեւ նույնիսկ այնտեղ որևէ կենսունակ բան չկա, ուղղակի կան քաղաքական գաստրալորներ, որոնք որ այս կամ այն շրջանակների հետ փողով կամ ինչ որ ծառայության դիմաց հանդես են գալիս քաղաքական թամադայությամբ, վարում են հանրահավաքներ, հանդես են գալիս պաշտպանությամբ եւ համատեղում են, այսինքն մեկ փաստաբան են, մեկ թամադա են, մեկ հանդիսավար են, մեկ քաղաքական գործընկեր են եւ այլն։